Պարոն վարչապետ, օրերս Եվրամիության ընդլայնման հարցով հատուկ ներկայացուցիչը հանձնակատար Կոսը հայտարարեց, որ պատրաստ է Եվրամիությունը Հայաստանին օժանդակել Հայաստանի էլեկտրացանցերը տարածաշրջանային, մասնավորապես Վրաստանի եւ Թուրքիայի էլեկտրացանցերին հաղորդման գծերին միանալու հարցով։ Կարելի է ենթադրել, որ դա նշանակում է, որ էլեկտրացանցերի կառավարման գործում մասնակցություն կարող են ունենալ նաև տարածաշրջանային երկրներ, մասնավորապես Վրաստան կամ Թուրքիա։ Գիտեք, իրական տիկին Կոսի հայտարարությունը կարծում եմ կապված է շատ կոնկրետ նախագծի հետ։ Դուք գիտեք, որ Եվրամիության հետ համատեղ ծրագիր կա, քերի կամ համակարգերի հատվածներ անջատելու հնարավորություն ունենա էլեկտրաէներգիա ներմուծել եւ արտահանել, եւ դա բացարձակապես որևէ կապ չունի ՀԵՑ-ի հետագա կառավարման խնդիրների հետ։ ՀԵՑ-ի հետագա կառավարման խնդիրների վերաբերյալ իմ դիրքորոշումը, կառավարության դիրքորոշումը, մեր դիրքորոշումը ես արտահայտել եմ, կա երկու տարբերակ։ Տարբերակ 1՝ դա դառնում է պետական ամբողջությամբ սեփականություն եւ հանձնվում է հավատարմագրված կառավարման, եւ երկրորդ տարբերակը, որը որ մասնավորեցվում է միջազգային հեղինակավոր ոլորտի կառավարման փորձ ունեցող ընկերության։ Ինձ համար ցանկալին առաջին տարբերակն է, բայց քանի որ առաջին տարբերակում նաև վճարումներ պետք է արվեն, հիմա շատ բան կախված է, թե ինչ օբյեկտիվ գին կորոշվի ՀԵՑ-ի համար։ Եթե գինը կրելի կլինի պետական բյուջեի համար, ես կնախընտրեմ, որ դա լինի 100% պետական սեփականություն եւ դա հանձնվի հավատարմագրված կառավարման պրոֆեսիոնալ ընկերության։ Եթե հանկարծ պարզվի, որ որևէ պատճառով սա հնարավոր չի լինում իրագործել, կգնանք երկրորդ տարբերակով, բայց մեր պլան A-ն առաջինն է, այսինքն որ սեփականատերը լինի Հայաստանի Հանրապետությունը։